Շնորհակալություն։ Ես ևս խոսում եմ խոսել, ուզում եմ խոսել մի իրադարձի մասին, որը տեղի ունեցավ հունվարի 19-ին 2007 թվականի Հրանտ Դինքի սպանության մասին և սա հետ կապված կարծում եմ լավ առիթ է ևս մեկ անգամ հիշել Հրանտ Դինքին։ Հունվարի 19-ին Պոլսում կամ Ստամբուլում ԱԿՕՍ թերթի նախկին խմբագրատան մոտ տեղի ունեցավ Հրանտ Դինքի ոգեկոչման արարողությունը։ Եվ ես ուզում եմ նաև մենք մեր խոսքը ևս ասենք, միանանք այդ Հրանտ Դինքի հիշատակը հարգողների ձայնին։ Հրանտ Դինքը հանրապես հայոց նորագույն պատմության երևի ամենա մի կողմից վառ և քաջ և հետաքրքիր գործիչներից մեկն էր, բայց նաև թերագնահատված գործիչ է, մի քիչ պարադոքսալ դա կհնչի, բայց մենք այո բոլորը գիտեն նրան որպես նահատակ, բայց նրա ժառանգությունը կարծում եմ այնքան էլ լավ հայտնի չի, բոլորը չի, որ գիտեն նրա կյանքի պատմությունը, նրա պայքարի պատմությունը, որը կարծում եմ շատ ուսանելի է և շատ կարևոր է։ Հրանտ Դինքը սպանվեց 2007 թվականի հունվարի 19-ին մի 17 տարեկան ուղեղը լվացած մի երիտասարդի կողմից, որի անունը ես հիշում եմ, բայց ես չեմ տա նրա անունը, որովհետև այդպիսի մարդկանց անունները կարևոր չեն, այսօր ոչ ոք չի հիշում, ասենք, Մարտին Լյութեր Քինգին սպանողի անունը կամ Մահատմա Գանդիին սպանողի անունը, որովհետև այդ մարդկանց անունները կարևոր չեն, գործիք են։ Իսկ Հրանտ Դինքը, կարծում եմ, նրա մեծությունը կայանում էր նրանում, որ Հրանտ Դինքը գտել էր այն լեզուն, որով կարելի էր թուրքական հասարակությանը պատմել ցեղասպանության մասին և այդ լեզուն ընկալելի էր։ Հենց այդ պատճառով էլ նաև Հրանտ Դինքի որոշ մտքեր նաև հակասական էին ընկալվում Հայաստանում և Սփյուռքում, բայց կարծում եմ հենց դա էր այն, հենց դրանում էր Հրանտ Դինքի ուժը, նա կարողացել էր գտել այն լեզուն, որը քանդում էր թուրքական հասարակության մեջ տասնամյակներով արմատավորված միֆերը, առասպելները, և հենց այդ պատճառով նա շատ վտանգավոր էր թուրքական ազգայնականության համար, նա շատ վտանգավոր էր թուրքական պետության պաշտոնական այդ քաղաքականության համար, թուրքական ժխտողականության համար, և հենց այդ պատճառով էլ նա սպանվեց։ Եվ ինձ համար մեծ հարց է, ես հաճախ մտածում եմ այն մասին, արդյոք Հրանտ Դինքի սպանությունը հասավ իր նպատակին, արդյոք այդ մարդասպաններին հաջողվեց լրացնել Հրանտ Դինքին։ Եվ կարծում եմ, այստեղ միանշանակ պատասխան չկա։ Իհարկե մենք հիշում ենք, որ Հրանտ Դինքի սպանությունից հետո 100 հազարավոր մարդիկ դուրս եկան Ստամբուլի փողոցներ, թուրքեր, քրդեր, հայեր, այլ ազգությունների ներկայացուցիչներ, և նրանք կրում էին, ունեին ցուցապաստառներ, որոնց վրա գրած էր «մենք բոլորս հայ ենք, մենք բոլորս Հրանտ ենք»։ Եվ կարծում եմ, որ հենց ինքնին այդ երևույթը արդեն իսկ պարզապես մի, հիմա ավարտում եմ, մեծագույն պարտություն էր հենց այն ուժերի համար, որոնք կազմակերպելին Հրանտի սպանությունը, բայց ի վերջո այդ հարցի վերջնական պատասխանը կարծում եմ կախված է մեզնից, բոլորիցս, նրանից մենք կկարողանանք հիշել Հրանտին և շարունակել նրա գործը, թե ոչ։ Եվ վերջում ուզում եմ իմ նաև աջակցությունը և մեծագույն խորագույն հարգանքը հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր այսօր Թուրքիայում կամ այլ վայրերում շարունակում են Հրանտ Դինքի գործը։ Շնորհակալություն։